Չբավարարված կանաց թեմայից եմ խոսելու, ես չգիտեմ, ես այս թեման կկարողանամ այս թեմայի տակից դուրս գամ թե։ Էդ ինչ եք այտենց շուխուր բարձրացրել, որ Սամվել Կարապետյանի տղեն ասել է անբավարար կանայք։ Անբավարարված ենք, հա, այո, անբավարարված ենք։ Լավ ա անում, որ սոցիալական խնդիր ա բացում, էս դրսի ժողովուրդը թվաց թե բլթեցրել ա, թվաց թե կոնտեքստից կտրված ա, բայց համացանցում հայկական ավանդական կուսաթաղանթի մասին էնպիսի աղմուկ բարձրացավ, որ ես ուզում եմ ասեմ, դու հələ մի հատ լռեք, հələ մի հատ մի վայրկյան լսեք ինչ ենք ասում, կարող ա լավ բան ենք ասում։ Այո, մենք հայ կանացով անբավարարված ենք, որովհետև մեր ընտանիքներում տղամարդը սիրած պահին դեռ նորմա է և հայաթի շուն պահելու պես պարտադիր, սեփական տան հայաթի շուն ա, էլի, պարտադիր պետք է անպայման սիրած լինի։ Եվ դուք բոլորդ այդ մասին գիտեք։ Տղամարդ կա, երկու երեք հատ սիրած ունի, որ այդքանի վիվազից է անում, մի հատ է կնիկ ա հետը պահում, դե ուրեմն բազմակնությունը ընդունեք, դե ինձ քարակոծեք։ Բազմակնություն ընդունեք, թող նրանց էլ չասեն դուրս ընկած ա։ Մենք ապրում ենք այնպիսի անբավարարված հասարակությունում, երբ որ ամուսնացած բաժանված աղջիկը կամ ամուսինը, նու մի անգամ ամուսնացած աղջիկը արդեն համարվում ա խոտան։ Եվ նա միայն կարա սիրածի կարգավիճակով ապրի, բա անբավարարված ա, բա այսքան ջահել երեխա, որ կորցրեցինք, բա դրանց ընկերուհիները, կանայք, չստացված, չկայացած տղերքի ձեռ ընկած աղջիկները, բա դուք ո՞նց եք պատկերացնում, բա այս ազգի մեջ, երբ որ բա վсё, արդեն ամուսնացած բաժանված ա և խոտան ա։ Էս երկրում 25 տարեկանից աղջկան ասում են մեծ արդեն, 30 ասում են, օ, 30 տարեկանը արձգակոտ ունի, ինչ կանի։ Անբավարարված են, որովհետև տղամարդկանց կեսը սիրած ունեն, կեսն էլ երկրում չեն, որ մի հատ էլ բավարարված լինեն։ Այսքան տարի էս խոպանչիները, որ գնացել են, դրանց ընտանիքները ինչ ա, բավարարված են։ Այո, մենք անբավարարված ենք, խեք շուխուր դրել։ Խեք ասում, որ էդը տենց չի, որ։ Մորս ասաց, ասում է, ես բողոքեմ իմ մարդուց ու իմ ճժերուց։ Մենք լիքը բողոքելու բան ունենք, էդ ինչ եք այտենց լռել, բոլորդ, օй, բան ասել ա, այո, չբավարարված ենք, չբավարարված ենք, էս պետությունից չբավարարված ենք, որ մենք անբավարարված ենք։ Ես ընդունում եմ, որ մենք լիքը բանից բավարարված չենք։ Մեր տղամարդիկ այդ չբավարարված կինը կարող է, իր ամուսինը խնդիր ունի, դրա համար էլ դուրս է հոգսերով, պրոբլեմներով, վարկերով, վարկերով ընկած է, դրա համար կինը անբավարարված է։ Սոցիալական խնդիր է, երբ որ սոցիալական խնդիրը բարձրացնում են, մի հատ լսեք ինչի մասին ա խոսքը, նոր խոսացեք։ Ես չգիտեմ, այս վիդեոն կտեղադրեմ, թե չեմ տեղադրի։ Կարող ա չտեղադրեմ։ Կարող ա և տեղադրեմ, է։ Ինչ ասում եք, ասեք, ճիշտ եմ ասում։ Հարս, կիսուր, տալ, տեքոր կին, տեքոր երեխա, տեքոր բաներ, հարևաններ, օրքուրներ, մորքուրներ, սաղ մի տան մեջ ապրում են, ասում են բավարարված ենք։ Բավարարված չենք հենց էդ ա։ Ստից եք ասում, որ